Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինքը պետք է վստահ լինի, որ իր ձայնը կարևոր է եւ իր ձայնը կարող է լինել որոշիչ։ Այն ինչ դուք շատ լավ նշեցիք, ՀԵՑ-ը ասում է, որ դա հնարավոր չէ եւ առանց հիմնավորումների ինչ որ այլ պատճառաբանություններ է տալիս։ Մենք ասում ենք, սեփականատերը ասում է, որ դա հնարավոր է, ՀЦԿՀ-ն, ներողություն։ Սեփականատերն ասում է, որ դա հնարավոր է, հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովը ասում է, որ դա հնարավոր չէ ու չի բերում հիմնավորումներ։ Այստեղ ինձ թվում է կարիք կա թեկուզ հանրության կողմից գրավոր ՀЦԿՀ-ից պարզաբանումներ պահանջելու, բայց մեր նպատակը հետևյալն է, որ յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բնակիչ ինքը հասկանա, որ ի վերջո իր ձայնը կարող է լինել որոշիչ, իր ձայնը կարող է լինել լսելի ու ինքը իր մեկ ստորագրությամբ, իր ձայնով, իր մասնակցությամբ կարող է երկրում ոչ միայն էլեկտրաէներգիայի սակագնի հարց լուծել, այլ նաև այլ հարցեր լուծել դեպի դրականը։